Ձեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի առաջին կետը սարցակալերը։ Արցախի մեջ առ այսօր ականազերծվել է 446.4 հեկտար տարածք եւ 165 կիլոմետր ճանապարհ։ Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարություն։ Ադրբեջանի գոմե բռնակրաված շրջաններուն հայկական մշակութային արժեքներու ցանգը թեր ամբողջական չէ։ Թուրքիան հնարավոր է ռազմաբազաներ հիմնի Ադրբեջանի 3 քաղաքներուն մեջ։ Կոստանդնուպոլիսի մեջ հայոց լեզվի համշենի փարփարին նվիրված օրացույց հրապարակվել է։ Այսօր Սերգեյ Փարաջանովի ծննդյան օրն է։ Արևմտյան Հայաստանի մեջ գիշերը ամենացած ջերմաստիճանը կրանցվեր է նվազ 22 աստիճան Գարսի և Աղարեի մեջ։ Տարածաշրջանի մեջ առավոտ կսպասվի մերգասարույց սրտահարություն և մարախուղ։ Ցուրտ եղանակի պատճառով արածանի քեդի մեկ մասը ծածկվեր է սարույցով։ Աղրվան Մայրողի տարածքին քեդի մակերես ամբողջովին ծածկվեր է սարույցով, ստեղծելով քեղեցիկ տեսարան։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության միջազգային հակաականային կենտրոնի մասնակիցները կշարունակեն Արցախի տարածքի ականազերծման աշխատանքները։ Մեկ օրվա ընթացքում ռուսակրավորները մակրացեն 6.5 հեկտար տարածք, հայտնաբերած ոչնչացուցած են 787 բայթուցիկ արարգա։ 2020 թվականի նոյեմբերի 23-ին ռուսական խաղաղապահ ուժերու ինժեներական ստորաբաժանումներու կողմէ իրականացված գործողության ընթացքին չի բայթած ինամթերքեն մակրվերը գրեթե 446.4 հեկտար տարածք, մոտ 165 կիլոմետր ճանապարհ։ Արցախի մեջ պայթունավտանգ արարգաներ են տարածքի ականազերծելու և մակրելու ընթացքին ռուս խաղաղապահները կգիրարեն ժամանակակից ռոբոտատեխնիկական համալիրներ, որոնք թույլ կտան պահպանել ականազերծելու բարձր տեմպը լեռնային դեղերու և եղանակի վատթարացման պայմաններուն։ Արցախի մեջ մասնակիցները կաշխատին ամբողջացնել 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի սանցազերծած պատերազմեն ետք Ադրբեջանի գոմե բռնազավթված տարածքներու հայկական մշակութային արժեքներու ցանգը։ Պատրաստ է միան Արցախի Շահումյանի, Քարվաճար շրջանի պատմության և մշակույթի անշարժ հուշարձաններու պետական ցուցակը, որտեղ ներառված է 377 հուշարձան։ Արցախի Հանրապետության Գրթության, Գիտության և Մշակույթի նախարար Լուսինե Ղարախանյանը հետքի հետ զրույցի ժամանակ ասաց. «Արդեն տեղեկություններ ունին, որ ադրբեջանցիները հայրենական մեծ պատերազմի հուշարձաններ կբղձեն»։ Նախարարը մտահոգված է նաև Ադրբեջանի ճարտարապետներու միության նախագահ Էլբայ Քասիմզադե հայտարարությամբ, ըստ որու պետք է ոչնչացվին Արցախի հայկական եկեղեցիները, մշակութային արժեքները։ Նախարարը նշած է, որ այս մշակութային եղեն իրագործելու բացահայտ հայտարարություն է, ընդ որու հաշվառումը թեր ավարտված չէր, և եթե ավարտվեր է ըստ փորձագետներու հուշարձաններու թիվը գանցնի 10,000-ը, գսե Արցախի ԳԿՄ նախարարը։ Ցավոք կուզենք արձանագրել, որ միջազգային կառույցներն այսօր կարողություն չունին կամ պարզապես չեն ցանկանար գանխել մշակութային այս եղերնը, գսե Լուսինե Ղարախանյանը, հավելելով, որ հույս չունի, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն առարգայականորեն կսպավի այս հարցով։ Լուսինե Ղարախանյանը նշած է, որ Օթրե Ազուլեն Ադրբեջանի առաջին դիգին Մեհրիբան Ալիևայի ընկերուհին է։ Հետևաբար անոնց մեջ որևէ աշխուժ գործողություն չեն սպասեր։ Թուրքիան հնարավոր է ռազմաբազաներ հիմնի Ադրբեջանի Քանջա, Լենկորան և Կապալա քաղաքներուն մեջ։ Այս մասին գահաղորդի Անկարայի մեջ Ռուսաստանի հետազոտություններու ինստիտուտի Twitter-յան միկրոբլոգի էջը։ Նշենք, որ աղբյուրը չի հաստատել տեղեկությունը, սակայն գնդկծե, որ բնդում գա, որ Թուրքիան ռազմաբազաներ կփանա Ադրբեջանի վերոհիշյալ շրջաններուն մեջ։ Թուրք օգտատերերը այդ քրարման տակ մեծ ոգևորություն ցուցաբերել են, որոշները մտահոգություն հայտնել են, թե ինչու այդ ռազմաբազաներ են որևէ մեկը չի տեղակայվելու Արցախի մեջ։ Լազերի ինստիտուտի և Կոստանդնուպոլիսի Գովգասյան մշակույթի միությունը օրացույց հրապարակել է, որը նվիրված է Թուրքիայի մեջ անհետացման վտանգի դակ գտնվող լեզուներուն։ 2021 թվականի անհետացման վտանգի դակ գտնվող լեզուներու օրացույցի մեջ ընդգրկված է նաև հայոց լեզվի համշենի փարփարը։ Ինչպես կդեղեկացնի Agunk.net-ը, օրացույցի մեջ ներառված են Թուրքիայի մեջ լիովին անհետանալու վտանգի ներքո գտնվող այնպիսի լեզուներ, ինչպիսին են աբխազերենը, չերքեզերենը, կակաուզերենը, վրացերենը, հայոց լեզվի համշենի փարփարը, լատինոն, լազերենը, բոնդոսի հունարենը, քնչուերենը, ասորերենը և գազայերենը։ Այսօր կինոռեժիսոր, սցենարիստ, ՀԽՍՀ ժողովրդական արտիստ Սերգեյ Փարաջանովի ծննդյան օրն է 97 ամյակը։ Փարաջանովը ծնած է Թիֆլիս, 1945 թվականին ընդունվել է Մոսկվայի կինեմատոգրաֆիայի ինստիտուտի ռեժիսորական ֆակուլտետը։ 1952 թվականին աշխատել է Կիևի Թովժենկոյի անվան կինոստուդիայի մեջ որպես թեմատրիչ ռեժիսոր։ Մինչև 1963 թվական նկարահանել է 4 լիամետրաժ գեղարվեստական և 3 վավերագրական ֆիլմեր։ 1964 թվականին մոռացված նախնիներու Ստվերները ֆիլմը նրան համաշխարհային ճանաչության բերավ։ 1965-ին անգսկսի նկարահանել Քիևյան որմնանկարներ հակապատերազմական ֆիլմը, որը շուտով կարկելվի իշխանություններու կողմէ։ 1966 թվականին անոր գհրավիրեն Հայաստան։ Փարաջանովը գարաչարկե նկարահանել Սայատ Նովա ֆիլմը։
Ֆիլմը մեծ դժվարություններով ցուցադրված է նրան քույնը անունով։ Անգեյ Եդք Փարաջանովը 15 տարի վդարվել է գինոյեն և 2 անգամ թադաբար դվեր է։ Այդ թաժան վերապերմունք իրական պատճառը անոր լեզուն էր և արվեստը, որը չէր կուհացներ իշխանությանը։ 1989-ին Հայ Ֆիլմ կինոստուդիայի մեջ ռեժիսորը սկսեր էր աշխատանքները խոստովանանք ինքնագեն սակրական ֆիլմի վրա։ Հազիվը սկսած նկարահանումները ընդհատվեր են Փարաջանովի առողջական վիճակի վատթարացման պատճառով։ Սարգիս Փարաջանյանցը վաղճաներ է Երևանի մեջ 1990 թվականին։ Երևանի մեջ կգործի մեծանուն ռեժիսորի թանգարանը, թաղված է Կոմիդասի անվան Պանթեոնին մեջ։ Հաջորդին թեզի կներկայացնենք Թամզարը, հրարք և մենք ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչյան։ Մնացեք խաղաղությամբ։